հարմ եւ մաչելի ամեն օր շուրջ օրյա Գայի պողոտա 14 հասցեում բացվում է Զովք սուպերմարկետը, սա ամենամեծ Զովքն է եւ ի դեպ նոր համայնքում արդեն 4-րդը, իսկ ամբողջ ցանցում 29-րդ Թվով 29-րդ մասնաճյուղը այսօր մենք բացեցինք, Գայի պողոտա 14 հասցեում է այն գտնվում, առանձնանում է իր սրահի մեծությամբ, հարմարավետությամբ, յուրաքանչյուր մետր, սանտիմետր հարմարեցված է մեր հաճախորդների հարմարավետության համար։ Մասնաճյուղը Զովքի ամենամեծ մասնաճյուղն է եւ այն առանձնանում է իր տեսականի բազմազանությամբ եւ իհարկե մատչելի գներով։ Ինչպես գիտեք, Զովքը ունի նաեւ առաքում, կոնկրետ այս մասնաճյուղը ունի նաև լայն ընդարձակ ավտոկայանատեղի, այնպես որ ինչպես ես նշեցի, մեր հաճախորդների համար ամեն պայմանները ստեղծված են, որպեսզի հարմարավետ կարողանան իրականացնել իրենց առևտուրը։ Մեր հաճախորդները կարող են հետևել մեր զեղչերին մեր Facebook-յան էջից, Instagram-յան էջից, մեր կայքից, ամենօրյա զեղչեր գործելու են մեր բոլոր մասնաճյուղերում եւ կոնկրետ այս մասնաճյուղի հարմարավետությունը եւ տեսականու բազմազանությունը, ինչպես նաեւ մշտապես մատչելի գները պետք է բավարարեն մեր հաճախորդներին։ Մեր կարգախոսն է թարմ եւ մատչելի ամեն օր։ Այստեղ եւս ունենալու են տեղում թխվող թարմ հացի տեսականի, տնտեսական բաժնի մեծ ընտրանի, մշտապես թարմացվող կաթնամթերքի եւ մսամթերքի բաժին։ Մեր այս մասնաճյուղը առանձնանում է իր հարմարավետությամբ, որտեղ կարող եք ամբողջ ընտանիքով գնումներ կատարել։ Սուպերմարկետը գործում է 24 ժամյա գրաֆիկով, այստեղ կա հարմարավետ ավտոկայանատեղի, այնպես որ համեցեք, սպասում ենք բոլոր մեր հաճախորդներին Գայի պողոտա 14 հասցեում։ Շուտ բանի սպասում ենք բացվելուն, այսօր ասեցին բացվելա, տնից ասեն գնա տես ինչ կա։ Մաղթում եմ հաջողություն խանութին, թող առևտուրը լավ լինի, ժողովուրդը օգտվի, ինչքան որ ձեղջերը լինի ավելի լավ մեր համար։ Ապրում եմ մոտակա տարածքում, սիրով սպասում էինք այս պահին, որպեսզի գայինք, առևտրի անենք, ծանոթանայինք տարածքին, իհարկե գիտեինք տարածքը, բայց ամբողջական Զովքի տարածքով շնորհավորում եմ ողջ կոլեկտիվին, շնորհավորում եմ այս տարածքում ապրող բնակիչներին։ Շատ լավ է, մոտիկ է, հարմար է, գեղեցիկ է, նայում եմ ժողովուրդը շատ մեծ սիրով է եկել, ինչպես ասում են, ինձ թվում է բոլորն էլ մեծ սիրով կայցել են, եթե համապատասխան լինի եւ որակը, եւ գինը մարդկանց գրպանին։ Այո, ես այստեղ եմ ապրում, մենք երկար ենք սպասել այս խանութին, գիտեմ, որ գները շատ լավն են, ես էլ գոհ եմ, առևտուր եմ անում եւ ցանկանում եմ նորանոր հաջողություններ այս ցանցին։ Միշտ օգտվել ենք ու հատուկ էս Նապոլեոն տորտի համար իրանց ֆիրմային արտադրանքի համար ման եմ եկել, սպասել եմ ինտերնետում, առաջինը ես եմ գրել շնորհավորը, որ շատ շնորհակալություն, շատ ամեն ինչ համով միշտ օգտվում ենք ու ինձ թվում է մեզ դա պետք էր։